ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը սպիտակ տանը հանդիպումներ է ունեցել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ եւ վերջինիս քաղաքական հակառակորդ Քահոլ Լավան կուսակցության ղեկավար Բենի Գանցի հետ։ ԱՄՆ ռազմական գերատեսչությունը հաստատել է, որ Աֆղանստանում 3 կործանված ինքնաթիռը պատկանում է Միացյալ Նահանգներին, Թվիտերում գրել է ԱՄՆ հրամանատարության ներկայացուցիչ գնդապետ Սոնի Լեգեթը։ Նա նշել է, որ դեռևս ոչ մի ապացույց չկա, որ ինքնաթիռը խոցվել է հակառակորդի կողմից։ Սիրիայի հարավարևելքում 3 շարունակվել են ռազմական գործողությունները, Բալադի Networks գործակալության փոխանցումը Ռուսաստանի օդուժը Դարատի Զագյուղի մերձակայքում կետային հարվածները հասցրել Թահրիր Ալ-Շամ ահաբեկչական խմբավորման զինյալ ստորաբաժանումների դիրքերին։ Ըստ ռուսական լրատվամիջոցների, 1 մարդ զոհվել է եւս 4-ը վիրավորվել Հալեպի Ալ-Զահրա շրջանում։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն հայտարարել է, որ Ռուսաստանը, Իրանն ու պաշտոնական Դամասկոսը խոչընդոտում են Սիրիայի հյուսիսում խաղաղության հաստատմանը։ Նոր տեսակի կորոնավիրուսով վարակման առաջին դեպքն է գրանցվել Գերմանիայում, տեղեկությունը հաստատել է Գերմանիայի կառավարությունը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարի հետ հանդիպման ժամանակ Չինաստանի արտգործնախարարը հայտարարել է, որ իր երկիրը տիրապետում է բոլոր անհրաժեշտ հնարավորություններին եւ ռեսուրսներին կորոնավիրուսի նոր տեսակով պայմանավորված թոքաբորբի համաճարակը կանգնեցնելու համար։